Հարավոր տարբերակներ, կարծիքներ, որևիցե փաստաթուղթ, որը որ դրված է սեղանի վրա, գոյություն չունի։ Որտեղ որ Արցախի ժողովրդը էթնիկ փոքրամասնություն, որևիցե փաստաթուղթ, որը դրված է սեղանին, այսօր չկա, կան տարբեր պատկերացումներ, տարբեր առաջարկներ, նույնիսկ անցյալից առաջարկներ կան, ապագային միտված առաջարկներ։ Արևմտյան թե ռուսական առաջարկներ են։ Գիտեք ինչ, կան բոլոր տեսակի առաջար, նույնիսկ նույն մեր գործընկերների շրջանակում, նույն ՀԱՊԿ-ի շրջանակում եւ տարբեր շրջանակներում տարբեր պատկերացումներ կան, բայց կա Հայաստանի Հանրապետության պատկերացումը եւ Հայաստանի Հանրապետության պատկերացման մասին բազմիցս վարչապետը խոսել է եւ այսօր էլ եթե մեր ընդդիմադիր պատգամավորները այդտեղ բազմաթիվ ընդդիմադիր հերոստանգերության ներկայացուցիչներ կան, ինչ որ հարցեր ունենան, կարող են վարչապետին ուղիղ դիմել, վստահ եմ վարչապետը ինչպես միշտ արել է կպատասխանի։ Ռեալ համարում եք, որ միջև տարի։ Լավ, դե ասացի հարցազրույց չլինել, հիմա դուք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ եւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ անհարգալից վերաբերմունք դրսևորած, հայտարություններ արած, յուրաքանչյուր անձ, անկախ նրանից որևիցե այլ երկիր կներկայացնի թե ոչ, բնական է Հայաստանի Հանրապետությունը ինչ որ ձևով դրան չի կարող անտարբեր լինել եւ Հայաստանի Հանրապետությունը մեր համար դա կարմիր գիծ է եւ իր սահմանները կարմիր գիծ են, ուստի այդ բոլոր ընկերները, գործընկերները պետք է հաշվի նստեն այդ իրողության հետ։ Մարգարիտա Սիմոնյանն էլ է, հա՞։ Ես նման ինֆորմացիա չունեմ, բայց չեմ բացառում, որ թե ինքը, թե իր ամուսինը, թե հայկական ազգանունով տարբեր երկրների գործակալներ եւ մանկուրտներ եւ տարբեր մարդիկ, ովքեր որ Հայաստանի Հանրապետությունը Հանրապետության նկատմամբ անհարգալից վերաբերմունք կդրսևորեն, Հայաստանի Հանրապետության անկախության նկատմամբ, Հայաստանի Հանրապետության նախկին ղեկավարների նկատմամբ իդեպ մասնավոր զրույցներում շատ վիրավորական արտահայտություններ կանեն, իդեպ շատ են ձեր բաները փորձում ձեր գործընկերները, ձեր ընդդիմադիր, այսպես ասած, գործընկերները շատ են փորձում տարբեր մարդկանց պաշտպանել, կարող է մի օր ջղայնանամ եւ պատմեմ այդ մարդիկ մասնավոր զրույցներում թե ինչեր են ասում, վստահ եմ իրենց դուրս չի գա ու խորհուրդ եմ տալի ավելի քիչ պաշտպանեն, հետո բաներ պարտական։ Ալիևի մուտքը Հայաստան բաց, հա՞։ Միջև տարվա վերջին ալիք համարում եք խաղաղություն։ Չլսեցիք։ Միջև տարվա վերջին ալիք համարում խաղաղության պայմանագրի ստորագրումը բոլոր հակասությունները հաշվի առնելով։ Ես կարծում եմ, գիտեք ինչ, միջև տարվա վերջ այդ արտահայտությունը ինքը, գիտեք ինչ, ինքը, հա, բայց ինքը որպես այդպիսին համաձայնության հետևանք չի, դա ինչ որ լռելյալ վերջնաժամկետ է, որը որ երկու կողմն էլ կարելի ասել դրա հետ կապված ցանկություններ ունեն, ես էլ եմ ցանկանում, որ մենք հնարավորինս արագ կնքենք խաղաղության պայմանագիր եւ եւս մեկ անգամ նշեմ, որ շահարկումների թեմա չդառնա, Հայաստանի Հանրապետության 29840 մետրը եւ այլը կարծում եմ կարիք չկա, չէ՞, կրկնեմ, որ մեր համար դա որևիցե քննարկման առարկա երբևիցե չի կարա լինի եւ խաղաղության պայմանագիրը հնարավորինս արագ ըստիս պետք է կնքենք։ Իսկ այդ 127 քառակուսի 27 չէ, 29 ու 800 չի կարելի։ Չէ, 127 քառակուսի կիլոմետրը, որ Ադրբեջանը Հայաստանի ինքնիշխան տարածքներ խուժելով առաջ է եկել, դա լինելու է նախապայման խաղաղության պայմանագրի համար, որ մինչև 127 քառակուսի կիլոմետրը տեսեք, տեսեք, ես դրա մասին արդեն խոսել եմ, որ բոլոր այն տարածքներից, որը Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածք է,
ադրբեջանական զորքերը պետք է անհապաղ լքեն։ Մենք դրա մասին բոլոր մեր միջազգային հանդիպումների ժամանակ դա առաջին կետն է եւ ես չեմ ուզում խոսել խաղաղության պայմանագրի շրջանակում, որտեղ ես արտաքին գործերի նախարարը չեմ եւ չեմ ուզում ինչ-որ նախապայմաններ կամ ինչ-որ նախնական բաներ դնեմ, բայց միանշանակ հասկանալի է, որ ոնց կարելի է այլ պարագայում առաջ գնալ, դա կարծում քննարկման ենթակա չէ։ Բայց ինչ պետք է անեն, ես ասում եմ, չէ՞, որ վերադառնալու են, բայց ինչ պետք է անեն։ Մնային դուրս է, ինչ անեն։ Կամ որ վերադարձել են ինչ, ասենք օթի կամ դիեզերքի աղտոտման համաձայնագրին միանալուն, որ գալիս են դեմ են քվեարկում, մի քիչ անկեղծ ասած անհասկանալի։ Բայց Ռուսաստանի հետ, այսպես ասած, հարաբերությունները այս փուլում անգամ Զադուլինի արգելքով կամ ինչ-որ հայտարարություններ վտանգավոր չեք համարում, որտեղ քաղաքագետները ասում են, որ այս փուլում շատ վտանգավոր է այսպես լարումը Ռուսաստանի հետ հարաբերություններ, ինչ կանխատեսումներ կարող են ասում նրանք Հայաստանի 31-ին Նիկոլ Փաշինյանը գնալու է Սոչի հանդիպել։ Այո, գնալու է։ Այո գնալու է իմ տեղեկություններով, ինչ ենթադրում եմ, որ այո, ինչ վերաբերվում է ձեր նախորդ հարցին, Հայաստանի Հանրապետությունը ենթարկվում է հարցակման։ Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգը, որը Հայաստանի Հանրապետության մեջ է, ակնհայտ խնդիրներ է ցուցադրում։ Ես ներողություն եմ խնդրում, բայց ինձ որևիցե մեկի տրամադրությունը, բացի իմ Հայաստանի Հանրապետության անվտանգությունից, հետաքրքիր չի։ Ես իմ երկրի անվտանգության սահմանները պետքա պաշտպանեմ եւ այն պարտավորությունները, որոնք որ գործընկեր երկրները վերցրել են, պետք է կատարածվեն։ Դա է իմ հիմնական, մեր հիմնական նպատակը, թե ինչ որ մեկը կնեղանա, թե ինչ որ մի պրոպագանդայի բյուրոյի անդամ իրեն վատ կզգա կամ լավ չի զգա, դա շատ երրորդական, չորրորդական հարց է։ Հայաստանի Հանրապետությունը ամեն օր ենթարկվում է հարցակման, իսկ մենք լսում ենք տարբեր հեքիաթներ այդ հերոստալիքների, այդ հայտնի, այսպես ասած, դերակատարների կողմից։ Մենք ունենք սեպտեմբերի հարցակման հետևանքով 240 զոհ, մենք ունենք մեր խուժած մեր սահմանում օտար երկրա զորք։ Եվ ներողություն եմ խնդրում, Հայաստանի Հանրապետությունը այդքան մեծ չի, որպիսի հանդուրժի թեկուս 1 մետր եւ ասի, գիտեք ինչ, այդ հարաբերությունները, սենց այդ հարաբերությունները ինձ Հայաստանը չի փչացնում ոչ մի երկրի հետ իր հարաբերությունները։ Հայաստանը ուզում է, որ իր նկատմամբ լինեն արդար, որ իր սահմանների հետ կապված պարտավորությունները, որոնք վերցվել են, ի կատարածվեն, եւ դրա համար անելու է ամեն ինչ, այդտեղ էմոցիա չկա, այդտեղ սիրել չսիրելու հարց չկա, կա պարտավորություններ, եւ այդ պարտավորությունների կատարմանը մենք հետամուտ ենք լինելու կամ փորձելու ենք բոլոր հնարավոր, ոչ թե կամ, այլ եւ փորձելու ենք բոլոր հնարավոր միջոցներով մեր տղաների կյանքը, մեր սահմանները պաշտպանենք, որովհետեւ մեկը թող չկա։ Ո՞վ է դրա մասին խոսացել։ Իսկ կներեք։ Ռուսական մեդիան դա է։ Իսկ կարող է ռուսական կողմն է ուզում քաղաքական առումով այդ կուրսի փոփոխություն անել, որովհետեւ Հայաստանը ոչ մի ման չի արել այդ ուղղությամբ քայլերի առումով։ Հեղափոխությունից հետո ասում էին ռազմաբազա, ՕԴԿԲ եւ այլ եւ այլ միանշանակ հայտարարություն է արվել դրա հետ կապված, որ նման կարիք, նման բան չկա, բայց տեսնում ենք, փաստ է, չէ՞, տեսնում ենք, որ ոչ թե ես ասել եմ սրա մասին, ոչ թե Հայաստանն է ՕԴԿԲ-ից դուրս գալիս, այլ ՕԴԿԲ-ն է դուրս եկել Հայաստանից, բայց եթե դուրս է եկել, մեզ պետք է դրա մասին տեղյակ պահել կամ գոնե ասել, որ մենք կարողանանք մեր սահմանները ինչ-որ այլ մեխանիզմներ գտնենք։ Ես շատ բան չեմ ուզում ասեմ ու չեմ կարող ասել, բայց մեր հանրությունը շատ լավ գիտի, ով իրեն ոնց է պահել եւ ինչ քայլեր են, ռեալ քայլեր, ոչ թե էմոցիա, ոչ թե չգիտեմ ինչ-որ ցանկություն, ռեալ ինչ քայլեր են արել, ինչ քայլեր պետք է անեն ու չեն արել, եւ նորից եմ ասում, մնացած ոչ մի կարևոր չի։ Հայտարարությանը ասում եմ, թե ուղղությունը վերցնում իրականությանը չեն համապատասխանում, որտեղ մի քանի օր է դա այն, այսպես ասում, որ Հայաստանը փորձում է իր այսպես կողմնորոշումը դեպի արևմուտք փոխել։ Գիտեք ինչ, կա միանշանակ մի բան, որ ոչ վերբալ, նաև պայմանագրային առումով, ոչ վերբալ,
վերջակետին, նա կարևոր պայմանագրային մի այսպիսի համաձայնություն, որ Հայաստանի անվտանգությունը միասնական անվտանգային համակարգի մեջ է։ Հիմա մեզ մեղադրել նրա մեջ, որ մենք փորձում ենք Հայաստանը անվտանգ պահել, այն պարագայում, որ այս կողմում այդքան էլ բավարարված չենք, ոչ միայն մենք, այլ նաև մեր քաղաքացիները, փորձում ենք անվտանգ պահել եւ դա վերագրել կուրսի փոփոխմանը, ես արդի արդար եւ ազնիվ չեմ համար, մի րոպե, ուրիշ բան ասեմ, 100 տարի առաջ երբ որ ցեղասպանությունը տեղ ունեցավ, բոլոր այն երկրները, որտեղ մենք այցելում ենք, մեր գործընկերները սիրում են այդ խոսակցական կետերում դնել հայոց ցեղասպանությունը մենք ճանաչեցինք եւ այլ, եկեք հիշենք 100 տարի առաջ ինչ եղավ։ Այդ ո՞նց ստացվեց, որ թուրքերը որոշեցին հայերին կոտորեն։ Առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ մենք միայնակ մնացինք մեր հարևան Թուրքիայի հետ եւ մենք որոշեցին կոտորել, որտեղ մենք ինչ էինք անում։ Չեմ ուզում առարկայական դրական արդ։ Ես չեմ ասում կրկին Ռուսաստանը, ես ասում եմ մենք պետք է մեր գույությունը պահենք եւ ասել, գիտես ինչ, ես մահանում եմ, բայց ես քեզ միջև վերջ հավատարիմ եմ մնալու, անկախ նրանից, թե դու ինձ կպաշտպանես, չես պաշտպանի, կարողանում ես, թե չես կարողանում, բայց ես կմահանամ, ես դրան պատրաստ չեմ։ Սոչիում առարկայական արդյունքներ ակնկալում եք Ալիև-Փաշինյան հանդիպումից։ Ես ակնկալում եմ, որ բոլոր մեր այն գործընկերները, որոնք կան հապկում, եւ մեր հիմնական դաշնակիցը արդեն գիտակցում են, որ այլևս հայկական շահի գիծը կանգնել է եւ այլևս հետ քայլ Հայաստանը իրեն թեպետ մենք նրանից առաջել ենք, չի որ հետ քայլի կողմ կամ թույլ ենք տվել մեզ, բայց այլևս հետ քայլ մենք անելու որևիցե հնարավորություն չունենք եւ մենք ամեն ինչ անելու ենք Հայաստանի Հանրապետության շահերը, հայ ժողովրդի շահերը, նաեւ ուզում եմ նշել այդտեղ արցախցիների շահերը պաշտպանելու համար, որտեւ հաճախ հիմա ասում են, որ Արցախի մասով որևիցե բան չի ասվում, Արցախի մասով Հայաստանի իշխանությունները հետ քայլեն, արի ոչ, այդպիսի բան չկա եւ ես շատ ուրախ եմ, որ Արցախի մեր գործընկերների հետ հանդիպման ժամանակ մենք այս հարցը քննարկել ենք եւ իրենք նույնպես արձանագրել են, որ Արցախը հասկանում է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը նույնպես բազմաթիվ խնդիրներ ունի լուծելու եւ եթե այդ խնդիրները չլինեն, մենք ոնց ենք Արցախին լինեն, մենք ոնց ենք Արցախին կարողանալու մեր աջակցությունը հետ։ Հնարավոր է, որ ոչ հայանպաստ նորից առաջարկներ հնչեն այդ Ռուսաստանում կայանալիք հանդիպումը։ Նորից ինչ է նշանակում։ Չէ, տեսեք, մենք ունենք, չէ, ես նկատի ունեմ շահերին, այսինքն այլ։ Լսեք, կարող եմ մեկ տասնյակ օրինակ բերել, որտեղ մենք, այսպես ասած, ականատես ենք եղել այն իրավիճակին, որ գերադասվել է այլ շահ, այլ իրավիճակ, իսկ Հայաստանի Հանրապետությունը միջև վերջ կռիվ է տվել եւ այդ շահերը եւ իրավիճակները կարողացել է պահել։ Ես նկատի ունեմ Ադրբեջանի կողմից, այսինքն Ադրբեջանի շահնայ մենք ամբողջ հնարավոր ձևով կանգնացրել ենք։ Հիմա նույն ոճով աշխատել ենք Ռուսաստանի կողմից։ Ռուսաստանը չեզոքությունը թե կա որոշակի ադրբեջանամետ դիրքորոշում։ Դե գիտեք ինչ, Ռուսաստանը ասում է, որ Ադրբեջանը նույնպես դաշնակից է, բայց ես համարում եմ, որ դա ճշմարտություն չէ եւ ադրբեջանի իշխանությունները ռուս գործընկերներին մեղմ ասած խափում են եւ ստում են բոլոր հնարավոր ձևերով եւ դուրսը, երբ որ մենք ականատես են կրնում ինչ-որ եվրոպական երկրի հանդիպումների, ադրբեջանի ներկայացուցիչները ամենաբարձր մակարդակով մեզ մեղադրում են ռուսամետ լինելու մեջ, իսկ Մոսկվայում Ադրբեջանի ղեկավարը եւ ներկայացուցիչները մեզ մեղադրում են եվրոպամետ եւ ամերիկամետ լինելու մեջ։ Դա ադրբեջանական աշխատելու ոճ է, ի տարբերություն մեզ, մենք բաց ենք, ազնիվ ենք մեր բոլոր գործընկերների հետ եւ ասում ենք Ռուսաստանում նույնը, ասում ենք նույնը Եվրոպայում եւ նման աշխատելա ոճը շարունակել է։ Ժողովրդությունը տեսնում է հայկական կողմը Ռուսաստանի կողմից, որովհետեւ նաեւ իշխող խմբակցությունից են։ Տեսեք, որոշակի կարծիքներ Քոնյան ասաց, որ Կրեմլը ուզում է միջանցքը տալ, այսպես ասած, որ նրանք են ադրբեջանական, այսպես մտածումներ։ Գիտեք ինչ, կան տարբեր մեկնաբանություններ, որովհետեւ գործընթացը ավարտին հասցված չէ։ Կա նոյեմբերի 9-ի հայտարարություն, որը շատ կարեւոր է Հայաստանի Հանրապետության համար, ճիշտ
ճիշտ է, դա որակվել է որպես պարտության արձանագրում եւ այլը, բայց այնուամենայնիվ այնտեղ կան արձանագրված շատ դրական կետեր, օրինակ, որպեսզի նա չստացվի, որ ասեն, դե ի՞նչն է դրական եւ այլ, օրինակ Արցախի Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի գոյությունը 1, Լաչինի Միջանցքի գոյությունը 2, որևիցե այլ Միջանցքի բացակայությունը 3, եւ այդպես ես կարող եմ շարունակել, կա նաեւ դրան հետևող 2021 թվականի հունվարի 11-ի, եթե չեմ սխալվում, հայտարարությունը, որը շարունակություն է նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որը նույնպես Ռուսաստանի անմիջական աջակցությամբ, անմիջական միջնորդությամբ է արվել, որոնք այսօր շատ հիմնարար փաստաթղթեր են Հայաստանի Հանրապետության համար։ Ինչ վերաբերում է չեզոքությանը, նորից եմ ասում, կա պրոցես, պրոցեսի ընթացքում մեկ քայլ առաջ է լինում, մեկ քայլ հետ է լինում, եւ ընդհանուր գնահատական արդեն կունենանք այն ժամանակ, երբ որ օրինակ կտեսնենք գալիք նիստում ինչ կարձանագրի, ինչ կարձանագրեն հապ երկրները, այդ ժամանակ կտեսնենք, երբ որ կտեսնենք հասցեական իրավիճակի գնահատում, մենք ականատես եղանք, չէ՞, որ որոշ գործընկերներ ես վերջի իրադարձությունների, սեպտեմբերի 13-ի իրադարձությունների հետ կապված հասցեական արձանագրում արեցին, եւ ունենք, որ երկկողմ զսպվածության արեցին, մենք ունենք գործընկերներ, որոնք ֆիքսեցին, որ ադրբեջանական զինուժը գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքում, եւ ունենք իրավիճակ, եւ ինչ որ մեկը մեր գործընկերներից կարող է իրեն թույլ տալ անվանել դա սահմանային միջատեպ, ոչ, Հայաստանի Հանրապետության սահմանները միջազգայինորեն ճանաչված սահմանները գոյություն ունեն, եւ ես կոչ եմ անում մեր գործընկերներին Հայաստանի Հանրապետությանը աշխարհակաղակական ելևէջների մեջ, շրջադարձների մեջ մեղադրելուց առաջ կամ տենց միտք ունենալուց առաջ մի հատ հարց տան իրենց, իսկ արդյոք իրենք ամեն ինչ ճիշտ են անում, եւ կարող է հենց այդ աշխարհակաղակական շրջադարձը հենց իրենց կողմից, այսպես ասած, լատենտ ցանկությունը։ Հապկից դուրս կգանք, եթե ի վերջո հստակ դիքորոշում հապկա այդպես էլ չարտը հայտի Հայաստանի ինքնիշան տարածքը ներխուժելու կապակցություն։ Ես կրկնում եմ, Հայաստանի Հանրապետությունը սպասում է հապկի արձագանքին, եւ արձագանքը առնվազն այս փուլում պետք է լինի քաղաքական, եւ հետագայում, եթե պարզ դառնա, որ այնուամենայնիվ ՀԱՊԿ-ը որոշել է դուրս գա տարածաշրջանից, մենք կարող ենք ուղղակի փաստի առաջ կանգնենք, երբ որ ՀԱՊԿ-ը դուրս է եկել, բայց Հայաստանի իշխանություններում այսօր նման հարց չի քննարկվում։ Մենք կրկնում ենք, որ սպասում ենք գործողությունների, սպասում ենք արձագանքել։ Ինձ թվում է, որ այս իրավիճակը արդեն ի ցույց է դնում, որ ժամանակը շատ քիչ է մնացել, որ մենք որոշում կայացնենք, որտեղ Հայաստանի ամենանեղ տարածքը 30 կիլոմետրի չափը։ Մենք մեզ շատ բան չենք կարող ցույց տալ։ Շնորհակալություն, վերջին ստիպեցիք հարցազրույց տալ։